Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին բանակի օրվա կապակցությամբ։ Այս տեսանյութի պատճառը այն է, որ աչքովս ընկավ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ուղերձները բանակի օրվա կապակցությամբ, եւ եթե Սերժ Սարգսյանի ուղերձում նա հնարավորինս որևիցե թեմայի չի անդրադարձել, Ռոբերտ Քոչարյանը երկրորդ իսկ նախադասությամբ մի բան է ասել, որը որ ուղղակի ես չէի կարող չարձագանքել այդ ցինիզմին, այդ փորձում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության էթիկայի կանոնագրքի շրջանակներում մնալ, չարձագանքել այդ արտահայտությանը, ինչ է ասում Քոչարյանը, ասում է. «Ցավով արձանագրում ենք, անցնող շուրջ 8 տարիներին արվել է ամեն ինչ մեր տարածաշրջանի ամենամարտունակ ու հաղթական բանակը թուլացնելու, մասնատելու, կոտրելու համար»։ Ուրեմն 2002 թվականից 2000 թվականից 2002 թվական ես ծառայել եմ այդ մարտունակ եւ անկոտրում բանակում, հաղթական, եւ առիթ ունեցել եմ ազգային ժողովի ամբիոնից մի փոքր դրվագ պատմել։ Ուրեմն այն ինչ որ կատարվում էր Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակում բանակում եւ Սերժ Սարգսյանի պաշտպանության նախարար եղած ժամանակում, կարելի ասել, մի խոսքով կարելի ասել, կատարյալ բարդակ, կատարյալ բարդակ, կոտրված զինվորներ, կոտրված զինվորներ, մարտունակության մասին խոսել ընդհանրապես չէր կարելի։ Զինվորները սոված էին, զինվորները սոված էին։ 2000-ից 2002 թվականի հոկտեմբերյանի ուսումնական զորամասում զինվորների մեծամասնությունը սոված էր։ Մեծաքանակ կոռուպցիա, մեծ քանակությամբ կոռուպցիա։ Ուտելիքի հետ կապված ես առիթ ունեցել եմ խոսել եւ ներողություն եմ խնդրում, պետք է նորից կրկնեմ, որպեսզի պատկերը լիարժեք լինի։ Ուրեմն կերակրում էին կաղամբ լցրած բանի մեջ, այդ տարայի մեջ, կտրտում էին կարտոֆիլ եւ կիլկիր տամատնամ սոուսի լցնում էին եւ եռացնում էին այդ ամեն ինչը, եւ դա էր մեր զինվորի հիմնական ուտեստը։ Կար շաբաթը 10 օրը մեկ ինչ որ միս էին բերում, սև գույնի մսի կտորներ էին, մենք մեր զորամասում խոսք էր գնում այն, որ ինչ որ ուխտի միս է, չգիտենք ինչի միս էր, անկեղծ, անկեղծ չգիտեմ ինչի միս էր, բնական է ուտել չէր լինում։ Ուրեմն զորամասում 3 ամիսը, 4 ամիսը մեկ համաճարակներ էր։ Ուրեմն աղիքաստամոքսային համաճարակ էր 3-ից 4 ամիսը մեկ։ Իմ զորամաս գնալու եւ 7-ից 10 օր հետո հիվանդանոցում եմ հայտնվել ես, իմ քաշը պակասել է 10 կիլոգրամով։ Որտեղից գիտեմ, որտեվ կշռվելիս, բանակ զորակոչելիս ինձ հավաքագրման կետում կշռել էին եւ հիվանդանոց բերելիս նույնպես կշռում են։ Իմ հետ ծառայել են հազարավոր մարդիկ, կարող են հաստատել այն ինչ որ ես պատմում եմ։ Սպայական անձնակազմը 90%-ը իրենց զգում էին ինչպես բանտում, այսինքն բանտապահի տրամաբանության մեջ են, երեխաներին ստորացնելով, ցավացնելով, ինքնահաստատվելով, մի քանի սպա կար, որոնք որ Հունաստանում անցել էին իրենց ուսումը, ինչ որ ձևով իրանք տարբերվում էին, բայց օրինակ ճաշարան մտնելիս, էլի սրա մասին խոսել եմ, մի կերպար կար, դրանից հետո ինքը բնական է հայտնվել է այնտեղ, որտեղ որ պետք է հայտնվեր, ուրեմն ռետինե խողովակով երեխաներին, որոնց որ բերել էին ճաշարան, այն իմ նկարագրածը մատուցելու համար, ներս մտնելուց ուղղակի հարվածում էր։ Ուղղակի հարվածում էր 18 տարեկան երեխաներին Հայաստանի Հանրապետության տարբեր տեղերից, տարբեր գյուղերից, տարբեր քաղաքներից։ Մենք, ես էլ մի քիչ մեծ էի, 20 տարեկան էի, ինստիտուտը, համալսարանը ավարտելուց հետո էի, մենք կուրսեցիներով բավականին մեծ թիվ էինք կազմում իրավաբանական ֆակուլտետի, եւ ներս մտնելու տենց հարվածելով, տենց ամնա դե պարզ է, չէ, հարվածում էր, տեսնում էր, թե որ երեխան է խեղճ, որ երեխան խեղճ չի, հարվածում ներս էին մտցնում։ Զորամասի հրամանատարը, որը մահացել է, այլևս չկա, գոյություն չունի, Մուրադ անունով մի անձնավորություն, իր համար վերածել էր զորամասը մի, այսպես ասած, չգիտեմ էլ ինչ բառ օգտագործեմ, որպեսզի ցենզուրայից դուրս չգամ, գալի ինչ ուզում անում էր, ինչ ուզում անում էր, այսինքն գալիս էր տարբեր նյութեր օգտագործած, լինի դա խմիչք, թե ոչ խմիչք, որտեվ կասկածներ կար, որ ոչ միայն խմիչքի մասին է խոսքը, զինվորականներին, ովքեր որ լավ էին պարում, երգում, երգացնում էր, բերում էր երեխաներին, ինքը աթոռը դնում էր, ասում էր՝ դե երգեք, երգեք, ով լավ երգի, կթողնեմ 2 օրով տուն կգնա։ Մուրադին 6 ամիս հետո, այսպես ասած, չգիտեմ ինչ պատճառներով կամ գիտեմ ինչ պատճառներով, որտեղ բողոքները շատ էին, հեռացրեցին, բայց հեռացրեցին ոչ միայն բողոքների պատճառով, այլ հեռացրեցին, որովհետև չէր տիրապետում, որովհետև երբ որ դու 1200, 1500 հոգանոց փակ տարածքում, որտեղ որ տղաներ են երիտասարդ, արդեն սկսում ես իրավիճակը չտիրապետել, իսկ ինքը արդեն սկսել էր չտիրապետել, ի հայտ են գալիս հեղինակությունները։ Ի հայտ են եկել հեղինակություններ, տարբեր տղաներ, տարբեր բատալյոններ ունեին իրենց, այսպես ասած, հեղինակավոր դեմքերը, որոնք որ իրականում արդեն իրենք էին սկսել զինվորներին տուն թողնել եւ զինվորներից գումար հավաքել։ Այո, զինվորներից գումար էին հավաքում, ես չգիտեմ, դուք գիտեք թե չէ, որ զինվորներին ինչ որ գումար է հասնում, այն ժամանակ, եթե չեմ սխալվում, դե 26 տարի է, 24 տարի է անցել, դա մոտապես 300 դրամի սահմաններում էր անում, եւ մարդ կար, որը որ այդ զինվորների գումարները հավաքելով իրեն մեքենա առավ։ Այդ, այսպես ասած, նորաստեղծ հեղինակություններից։ Այս սա էր մարտունակ բանակը, այս սա էր մարտունակ բանակը։ Երեխաները բոլորը հյուծված, բոլորը հյուծված։ Սա այն երեխաներն են, ես ուզում դուք հասկանաք։ Սա այն ուսումնական զորամասն էր 2 տարի, որը 6 ամիսը մեկ նոր կազմ էր ստանում։ Սա այն հաստատություն էր, որը որ հետագայում դառնում էր սերժանտ, ջոկի հրամանատար, ավագ։ Սա այն մարդիկ էին, ովքեր որ պետք է հետագայում իրենց ենթակայության տակ ունենային զինվորիկներ։ Այսենց էր, այս էր ձեր մարտունակ բանակը։ Ու այն լկտիությունը, ու այն, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, որով որ այսօր դուք ձեզ թույլ եք տալիս խոսել ամենամարտունակ բանակի մասին, ուղղակի գժվացնում է։ Խմելու ջուր ձեր մարտունակ բանակում, չկոտրված բանակում չկար։ Երեխաները, տղաները խմում էին արտեզյան ջուր։ Տարածաշրջանի ամենամարտունակ ու հաղթական բանակը թուլացնելու, մասնատելու, էս չի թուլացնելն ու մասնատելը։ Զինվորին սոված պահելն է, թուլացնելու մասնատելը ձեր արտահայտմամբ, հա։ Էս սենց եք արել, հա, սենց եք պահել մեր բանակը, հիմա էլ մեծ-մեծ խոսում եք։ Ինչ իրավունք ունի Ռոբերտ Քոչարյանը, խոսում է ընդհանրապես։ Ես որպես Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի նախագահ դիմում եմ նախագահի պաշտոնը զբաղեցրած Ռոբերտ Քոչարյանին։ Ինչ իրավունք ունեք դուք խոսելու բանակի մասին։ Դուք, ձեր շրջապատն է, որ այդ մարտունակ բանակը վերածել եք, 90-ականների մարտունակ բանակը վերածել եք չկռվող, կոտրված, հայրենիքի նկատմամբ անվստահություն ունեցող մի կառույցի եւ կոռուպցիայի, ճիրան, կոռուպցիայի մի մեծ հիմնարկ։ Դրա համար Սերժ Սարգսյանը 90-ականների զենքով էր գլուխ գովում, որովհետեւ 90-ականներից այն կողմ, հոկտեմբերի 27-ից այն կողմ եղել եք դուք, Սերժ Սարգսյանը եւ ձեր շրջապատը։ Զինվորներին ուղղակի պահում էին արևի տակ։ Ուղղակի պահում էին արևի տակ։ Այստեղ բացվածք կար բոլորի մոտ, եւ այդ բացվածքը ամբողջությամբ արևահարվում էր, եւ լավ, նորմալ է, կարող է եւ արևահարվի, ինչ ա եղել։ Արևահարվում էր եւ չէր լավանում, վերածվում էր վերքի։ Վերածվում էր վերքի, եւ զինվորները իրենց տակի այդ շապիկը հակառակ էին հագնում, որպեսզի այդ մասը գոնե մի քիչ լավանա։ Բայց լավ, էլի կանգնենք հոկտեմբերյանի արևի տակ Իմաստը ո՞րն էր։ Իմաստը ո՞րն էր ուղղակի զինվորներին կանգնեցնել։ Մուրադից հետո մի որոշ ժամանակ մեկ այլ հրամանատար ժամանակավոր նշանակեցին, եւ մոտավորապես 6 ամիս զորամասում ուղղակի առավոտյան պլացի հավաք տեղի չէր ունենում։ Գիտեք ինչի՞։ Որովհետեւ այն մարդիկ, ովքեր որ ամեն մի բատալյոնի, այսպես ասած, 4-րդ բատալյոնի, մյուս բատալյոնի, այսպես ասած, ասիչներն էին, իրանք իրենց նախասիրությամբ ինչ որ գումարի դիմաց, ինչ որ վերաբերմունքի դիմաց զինվորներին տուն էին թողում, եւ երբ որ պլացում հավաք էր հայտարարվում, այդ այնտեղ մարդ չէր հավաքվում, մոտավորապես 1000, 1200 հոգանոց կամ 1500 հոգանոց բրիգադայի կազմից մասնակցող ներկա էր երևի մի 300-400 հոգի, լավ 500 հոգի։ Մարտունակ բանակը։ Էս ա եղել ձեր մարտունակ բանակը։ Էս ա եղել ձեր մարտունակ բանակը։ Էս ինչերից եք խոսում։ Էս ինչերից եք խոսում։ Մենք էինք, իմ ծնողներն էին ինձ վերնիսաժից բածինկա առնում, շոր առնում, ներքնազգեստ առնում։ Ներքնազգեստ իմ ծնողներն են առել։ Ու գիշերները փախնում էին զինվորները, գնում էին Հոկտեմբերյան քաղաք ուտելիք հայթայթելու։ Համալսարան ավարտած 18 տարեկան ինչ-որ գյուղից եկած երեխա կիրակի օրը տուլիկ ստանալու, տնային ուտեստներով լի այդ ստանալու, այդ փաթեթը ստանալու երջանկության օրն էր։ Շաբաթը մեկ էինք հաց ուտում ու չէինք կարողանում հաց ուտեինք, որովհետև այս մկանները հաց, լավաշ ու պանիր չէին կարողանում ծամել, այնքան ուտելիք չէիր ծամում, ռուսերեն այդ բառը գիտեմ, ատրոֆիա է կոչվում, մկանը թուլանում, չէին կարողանում ծամել, ստամոքսն էլ հետն էր փոքրանում, չէին կարողանում ծամեինք։ Սենց ներողություն եմ խնդրում, որ պատմում եմ, բայց ցինիզմը, այս լկտիությունը իր չափ ու սահման ունի, հա։ Սենց փոքր Գալինա Բլանկա քառակուսի բաներ կան, որ գցում են ապուրի մեջ, որպեսզի ապուրի համ բան լինի։ Կիսում էինք 4 մասի, դնում էինք բերաններս եւ այդ ցայտաղբյուրից, որտեղից արտեզյան ջուր էր գալիս, խմում էինք, փորձելով ինչ-որ սնունդ ստանալ, մի անգամ ենք արել, անհնար է դա անել ուղղակի, ասենք, ուղղակի սոված էին, ձեր զինվորները սոված են եղել, ձեր պահած զինվորները սոված են եղել։ Ես վստահ եմ, որ ձեր երեխաները, ձեր փեսաները եւ ձեր շրջապատի երեխաները սոված չեն եղել, հա, բայց դուք մեր բանակին սոված եք պահել։ Մենք երազում էինք հիվանդանայինք, ընկնեինք հիվանդանոց, որ այնտեղ մեր ծնողները կարողանային գային մեզ կերակրեին։ Ու դուք հիմա բանակից եք խոսում։ Խաչատուրովին ՀԱՊԿ-ից հանելն է բանակ մասնատելը, հա՞։ Էդ ա՞։ Թե արդեն 2008, 2009, 2010 թվականին դեռ 90-ականների զենքերով պարծենալը եւ կոնսերվաների կոկոշներով պարծենալն է ձեր պահած մարտունակ բանակը։ Հեքիաթ է ձեր պահած, հեքիաթ էր ձեր պահած մարտունակ բանակը։ Դուք զինվորներին եւ զինվորականներին ամենավատ վերաբերմունքն եք ունեցել։ Բնական է, եղել են, կան այդ ժամանակահատվածում ծառայած շատ պարկեշտ եւ շատ լավ զինվորականներ, բայց նրանք եզակիներ են եղել։ Դուք բանակը ոչնչացրել եք, որպեսզի 2020 մենք 2020 թվականին եկել ենք ոչնչացված բանակով։ Մենք 2020 թվականին եկել ենք այսպիսի բարքերով բանակով։ Ու դուք դեռ խոսում եք, անverջ կարող եմ պատմել այն ամենը, ինչ կատարվում էր Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի բանակում։ Ինչպես դուք եք միֆ, իբր ձեր ղեկավարած լավ տարիներով, միֆ եք դուք։ Դուք այլ երկրի համար հարմար եւ առաջինը շնորհավորվող կեղծված ընտրություններով պաշտոնի աթոռին նստած մարդիկ եք։ Ուղղակի հարմար եք եղել, ձեր համար կարևոր է եղել, որ ձեզ շնորհավորեն այս կոնկրետ երկրի, որ շնորհավորում էր, դե վերջ, ուրեմն դուք արդեն նախագահ եք, թքած թե ընտրությունները կեղծել եք, թե չեք կեղծել։ Դուք միֆ եք, դուք ձեր կառավարման տարիները միֆ է։ Դուք հարստացել եք, դուք հիմա դրա համար դատարաններում պատասխան եք տալիս, եւ չմտածեք, որ այն 220 միլիոնին համարժեք, 20 միլիոն դոլարին համարժեք պահանջը, որը որ այսօր Ռոբերտ Քոչարյանին նկատմամբ կա, դա միակ պահանջն է։ Դա հələ այդքանը գիտենք, դա դեռ այդքանը գիտենք, կամ Սերժ Սարգսյանի նկատմամբ, դա դեռ այդքանը գիտենք։ Անվերջ, վստահ եմ, անվերջ ի հայտ են գալու նաև բանակից, այդ երեխաներից, տարբեր տեղերից, տարբեր մարզերից մեր երեխաների, մեր իմ ընկերների ուտելիքի, շորերի, դիզել վառելիքի եւ այլի յուրացման դեպքեր, որոնք եկել հասել են նաև ձեզ։ Ես վստահ եմ դրա մեջ։ Ես ցավով եմ հիշում այս ամեն ինչը։ Այսօր մեր բանակում նման խնդիրներ չկան ու չեն կարող լինել։ Այսօր մեր բանակում մեր երեխաների սնունդը ամենաբարձրակարգ սնունդն է։ Մեր երեխաների ծնողները ստիպված չեն վերնիսաժից կամ որևէ այլ խանութից իրենց երեխաներին նվազագույն անհրաժեշտ բաները ապահովել։ Եվ չեմ ասում սպառազինության հետ կապված, բնական է, հաճախ խոսում են արտաքին պարտքի մասին, վարչապետը մի անգամ առիթ է ունեցել ազգային ժողովի ամբիոնից ասել, եւ ես ինձ թույլ կտամ դա կրկնել, այդ պարտքը, որը որ ձևավորվել է, դրա մեծ մասը ուղղվել է բանակին, բանակի վերականգնման համար, եւ Հայաստանի Հանրապետության բանակը իր տարածքը, իր զինվորներին պաշտպանելու այսօր իր համար հնարավորություններ է ստեղծել։ Բնական է, պատերազմը, փառք Աստծո, պատերազմը այլևս անցյալում է, եւ մենք որևիցե նպատակ չունենք որևիցե ձևով բանակը վերականգնելու, բանակը ուժեղացնելու առումով որևիցե գործողություն Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս իրականացնելու համար, բայց բանակը այսօր վերականգնվել է, բանակը այսօր այն բանակն է, որտեղ որ մեր երեխաները կարող են գնալ եւ իրենց պարտքը տալ Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը ոչ միայն պետք է փոխհատուցեն այն ամենը, ինչ որ իրանք արել են Հայաստանի Հանրապետության դեմ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի դեմ, այլ նաև պետք է իմ խորին համոզմամբ դրա համար պատիժ կրեն։ Իրանք պետք է պատիժ կրեն։ Բնական է, հասկանալի է, որ ամեն ինչ արվել էր այդ տարիներին, որ ամեն ինչ պարտակվի, ամեն ինչ պարտակվի, ոչ մի հետք չլինի նրա դրա հետ կապված, որպեսզի լինի ապացուցել, եւ մեր իրավապահ մարմինները շատ դժվար գործ են իրականում անում, եւ այսօր շատ դժվար է, երբ որ ամբողջը իրանցն է եղել, դատախազություն, քննիչներ եւ այլը, եւ այլը, որոնք որ ամեն ինչ արել են, որ պարտակեն, ինչ հնարավոր է, բայց ես վստահ եմ, որ իրենք իրենց պատասխանը տալու են հայ ժողովրդին, եւ կոչ եմ անում իրենց դադարել սուտ խոսել, դադարել ձև անել, որ իրանք չեն իմացել սրա մասին, որտեղ իրանք դրանից օգտվել են։ Դա իրենց իշխանության, Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի իշխանության հիմնասյուներն են եղել։ Կոռումպացված երկիրը եւ թալանված բանակը եւ այն տնտեսությունը եւ այն մթնոլորտը, որը որ Հայաստանի Հանրապետությունում կար 2000-ից մինչեւ 2018 թվականը։ Դրա համար ձեզ ժողովուրդը մերժեց, մերժել է ու մերժելու է։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։